Բարձր միավորներով որևէ բուժ չընդունված դիմորդներն ու նրանց ծնողները հանդիպեցին խորհրդարանի 3 խմբակցության պատգամավորների հետ։ Օրեր շարունակ բողոքի ակցիա իրականացնելուց հետո խնդրի մանրամասները ներկայացրին նաև օրենսդիր մարմնի ներկայացուցիչներին։ Իմ տղան ստացել է 15.75, առաջին հայտով դիմել է իրավագիտություն մասնագիտությունը, երկրորդ հայտով եղել է միջազգային հարաբերությունը, միջազգային հարաբերության էլի չէր անցնի, կարող էր հանգիստ անցնել, 25 հոգուց բարձր գնահատական է ստացել։ Ստեղծված իրավիճակի պատճառն այն է, որ նախարարությունը փոխել է ընդունելության կարգը, սակայն դիմորդների և նրանց ծնողների պնդմամբ պատշաճ կերպով չի իրազեկել։ Նոր փոփոխություններով մրցույթն ընթացել է նույն մասնագիտությունն առաջին հայտով նշած դիմորդների միջև։ Եվ միայն թափուր տեղերի առկայության դեպքում է բարձր միավոր ստացած, բայց չընդունված դիմորդը հնարավորություն ստանում մասնակցել ընտրած մասնագիտության համար մրցույթի։ 3 հայտ եմ լրացրել, ուժական գործ եմ լրացրել, ստոմատոլոգիա և ֆարմացիա, սակայն 3 հայտերից որևէ մեկում ես տեղ չեմ գտել ցավոք սրտի։ Այնինչ 14.5 միավոր լիարժեք և բավարարում է ստոմատոլոգիա ֆակուլտետին և ֆարմացիա ֆակուլտետին, 7.5-ն էլ ֆարմացիայում է անցողիկ եղել։ Չընդունված դիմորդներն իրավիճակի մեղավոր են համարում կրթության նախարարությանը և գնահատման ու թեստավորման կենտրոնին։ Դիմորդներից մեկի ծնողն ասում է, նոր կարգը ուժի մեջ է մտել մայիսի 26-ից։ Մինչդեռ հայտերի լրացումը սկսվել է մայիսի 25-ից։ Ոլորտի պատասխանատու նախարարը դեռ ապրիլին հայտնել էր սպասվող փոփոխության մասին։ Դիմորդի ծնողը համարում է, որ նախարարը օրենք է խախտել։ Ինքը իրավունք չունի որպես ոլորտ ղեկավարող այր, պետական այր, ներկայացնելու և պնդելու մի կարգ, որը դեռ որոշումով, կառավարության որոշումով չի ընդունվել։ Քննարկումը թեժացավ, երբ կրթության հանձնան ժողովից իշխող ուժը ներկայացնող Լիլիթ Ստեփանյանը փորձեց հակափաստարկներ ներկայացնել։ Մինչև այդ դիմորդներից հայկը նշել էր նաև այն տեխնիկական խնդիրները, որոնց առնչվել են։ Օրինակ, հայոց լեզվի և գրականության քննություն հանձնած դիմորդն ընդունվել է կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ։ Իշխանական պատգամավորը բացատրություն ունի, խոսքն ավելի քան 11,000 դիմորդի մասին է, բնական է կլինեն նաև տեխնիկական սխալներ։ Այդ տեխնիկական խնդիրների պատճառով իրենք ազդել են 17 տարեկան դիմորդի հոգեբանության վրա, երբ որ ապչիկ դիմորդին, երբ այնը մի բարձրացրեք, դուք ազգային ժողովում եք գտնվում, մենք պատգամավորներ ենք և լսում ենք ձեր խնդիրները։ Ողոքող դիմորդների պահանջը ավելացնել տեղեր իրենց նախընտրելի մասնագիտություններով պարզվեց անհնար է։ Մեր են բարի ցանկությունը, որ այնուամենայնիվ տեղեր իջեցվեն, ասացին, որ հնարավոր չէ, բայց որոշ ֆակուլտետներ և որոշ մասնագիտությունների առնումով հաշվի առնելով շատ բարձր բալերը, կոնկրետ իրավաբանականում, բժշկական գործում և էլի մի քանի տեղ, լրացուցիչ տեղեր մինչև 20, անգիր չեմ հիշի, որ մասնագիտության առումով քանի տեղ իջեցվել է։ Այն, որ իրազեկման հետ կապված թերացումներ եղել են, ընդունում է նաև իշխանական պատգամավորը, սակայն կարծում է, դիմորդներն ու նրանց ծնողները տեղեկանալու տարբերակներ այնուամենայնիվ ունեցել են։ Դիմորդ կետեմ կայքը այն միակ հարթակն է և այն միակ պատուհանն է, ես չեմ համակարծիք չեմ ձեր հետ, որ այս մասին որևէ բան չկա, քանի դեռ չի լուծվել ամենավերջին դիմորդի խնդիրը, ես կմտածեմ և ես հակված եմ կարծելու, որ մենք ունենք խնդիր կապված իրազեկման հետ, կապված հայտի ճիշտ լրացման հետ։ Ես որևէ մեկին չեմ մեղադրում այս հարցում, որովհետև մեղքս ինչ թաքցնեմ, ես ինքս դիմորդ կետեմ կայք չեմ մտել և այդ փոքր տառերով տեքստը չեմ կարդացել։ Ազգային ժողովի 3 խմբակցության անունից նամակ կուղարկվի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, սակայն կփորձեն ոչ թե գլոբալ լուծում տալ, այլ պարզել առանձին դեպքերով ինչ խնդիրներ կան։ Սրան զուգահեռ դիմորդների ծնողները նաև տեղեկացրին, իրենց իրավունքների պաշտպանության նպատակով մի քանի տասնյակ դիմորդի ծնողների ստորագրությամբ պատրաստվում են դիմել վարչական դատարան։ Շողիկ Գալստյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։